ավելի արագ, հարմար և հասանելի։ Vivaro Mobile. Կայքի բոլոր հնարավորությունները քո բջջայինում։ Ինչպես գիտեք, պարոն Քոչարյանի դատավարությունը վերաքննիչ քրեական դատարանում ավարտվեց դեկտեմբերի 4-ին և որոշումը պետք է հրապարակվի դեկտեմբերի 7-ին։ Եվ մենք տեսանք, որ նույն օրը, երբ ավարտվեց պարոն Քոչարյանի վերաբերյալ այդ դատավարությունը, նույն օրը պարոն Փաշինյանը ելույթ ունենալով Աշտարակ քաղաքում ընտրական գործընթացների հետ կապված, այդ իր ելույթի մեջ սպառնալիքներ հնչեցրեց դատական համակարգի վերաբերյալ, և մենք գտնում ենք, որ սա պատահական չէ։ Մենք գտնում ենք, որ այդ սպառնալիքները թեև քողարկված էին այլ ուրեմն թեմայի մեջ, բայց իրականում սրանք ուղղակի ուղղված էին այն դատավորին և այն դատարանին, որը պետք է պարոն Քոչարյանի վերաբերյալ կայացնի որոշում։ Սպառնալիքի ընդհանուր բովանդակությունը հետևյալն էր, որ մենք նախորդ իշխանություններին կբերենք դատարաններ, ճիշտ է, այնտեղ որոշ ուրիշ տերմինոլոգիա կա, մկներ, սերմացու և այլը, բայց իմաստը նա է, որ նախորդ իշխանություններին կբերենք դատարան, կդատենք, իսկ եթե պարզվի, որ դատական համակարգում կան նրանց դրածոները, ապա կդատենք նաև նրանց։ Եվ նաև այսպիսի արտահայտություն արվեց, որ ազգային ժողովը, ապագայում ձևավորվելիք ազգային ժողովը և կառավարությունը բավարար լծակներ ունեն դատական իշխանության վրա ցանկացած ձևով ազդեցություն ունենալու համար։ Ուրեմն, մենք գտնում ենք, որ ցանկացած պարագայում, անկախ նրանից ում վերաբերյալ է քննվում գործը, ծայրահեղ վտանգավոր են այդպիսի հայտարարությունները, որովհետև գործադիր իշխանությունը և իշխանության որևէ ճյուղ, լինի օրենսդիր կամ գործադիր, չպետք է ճնշում գործադրի դատարանի նկատմամբ և դատավորի նկատմամբ, ինչքան էլ որ կարևոր գործ քննվելուց լինի, ինչքան էլ որ ցանկություն լինի այդ իշխանության մոտ, որպեսզի գործը լուծվի որոշակի ձևով, և ինչքան էլ մեծ հասարակական հանրային պահանջմունք լինի, որ գործը լուծվի որոշակի ձևով, որովհետև ստալինյան տրոյկաները ձևավորվում էին հենց մոտավորապես նույն ձևով, հանրությունը շատ գոհ էր սկզբնական փուլում առնվազն, երբ այսպես կոչված ազգի թշնամիները կարճ դատավարության արդյունքում ձերբակալվում, իսկ այնուհետև գնդակահարվում կամ աքսորվում էին։ Ուրեմն մենք պետք է հատկապես հաշվի առնելով, որ մենք այդ ամբողջ պատմությունը մեր վրա մեր ժողովրդը կրել է, մենք պետք է առավել զգուշ լինենք այդպիսի դրսևորումների նկատմամբ, այլապես եթե որդեգրվի այս մոտեցումը, եթե դատարանները գործեն սպառնալիքների ազդեցության տակ, ապա որևէ դատական ակտ, ինչքանով էլ դա օբյեկտիվ դատական ակտ լինի, ինքը չի համարվելու օրինական, ինքը երբևիցե վիճարկվելու է, ինքը երբևիցե կասկածներ ու տարբեր կարծիքներ է առաջացնելու, եթե դատական ակտը կայացված է այսպիսի ճնշումների ներքո։